1920 թվականի նոյեմբերի 7-ին թուրքերը գրավում էին հայկական Ալեքսանդրապոլը։ Հավանաբար այն ժամանակ չէին հասկանում, որ լավագույն պատերազմը դա այն պատերազմն է, որը տեղի չի ունեցել, այն իմաստով, որ կարելի է փորձել երկրի ներսում գտնել մարդկանց, ովքեր հենց ներսից կբացեն երկրի կամ կարևոր քաղաքի դարպասները։ Հիմա այս համատեքստում դիտարկեք նաև այսօր 2025 թվականի հոկտեմբերի 25 Գյումրու քաղաքապետ Վարդան Ղուկասյանի ձերբակալությունը։ Ընդհանրապես թուրքական այս տարեթվերի առումով բավական հետաքրքիր իրավիճակ է Հայաստանում, դա տրագիկոմեդիա է։ Տեսեք, ուրեմն 1992 թվականի մայիսի 9-ին ազատագրում ենք Շուշին, 2020 թվականի մայիսի 9-ին այստեղ Երևանում դատում են Ռոբերտ Քոչարյանին եւ Սեյրան Օհանյանին, այսինքն Արցախի նախկին ռազմաքաղաքական ղեկավարությանը։ 21 թվականի հունիսի 18-ին Ալիևը հետախուզում է հայտարարում Սամվել Կարապետյանի նկատմամբ, 2025 թվականի հունիսի 18-ին Փաշինյանը իրեն ձերբակալում է։ Թուրքական գարշահոտությունը անտանելի է։